Ես Լևոն Գևորգ Ստեփանյանս հանդիսանում եմ նախախորհրդանի քարտուղարության անդամ։ Վերջին ժամանակներում մասնավորապես այն պայից սկսած, երբ ծածկած շուկայի համար պայքարը սկսվեց, իմ հարազատների եւ բարեկամների նկատմամբ սկսել եմ կիրառել ճնշման բազմաթիվ մեթոդներ, մասնավորապես բազմիցս զանգել եմ մեր տուն, ես սպառնացել եմ ինչպես ինձ, այնպես էլ իմ ընտանիքի անդամներին, նաեւ իմ մոտիկ ընկերներին։ Վերջին ժամանակներից նաև փոխվել նաև այլևայլ միջոցներով, ճնշումներ գործադրել նաև իմ թեկուզ հեռու բարեկամների վրա, փորձելով ստիպել, որ ես ետ կանգնեմ ծածկած շուկայի պայքարից։ Ասեմ, որ դա ըստ էության հանդիսանում է քրեական հանցագործություն, և տեղեկացնեմ, որ եթե շարունակվեն այդ ամենը, հալածանքները իմ անձի և իմ հարազատության նկատմամբ, օրենքի ամբողջ ուժով դա կպատժվի։ Դես դա համարում եմ վարչախմբի հերթական փորձը տարբեր միջոցներով կասեցնել ժողովրդի արդար պայքարի ձայնը ընդդեմ այս խայտառակ շինարարության, որ կատարվում է Մաշտոցի պողոտայում։ Շեշտեմ այն փաստը, որ այս մեթոդներով վարչախումբը և քրեա օլիգարխիկ համակարգը փորձում են վախեցնել ինձ և իմ հարազատներին, բայց դա նրանց մոտ չի ստացվի և կրկնում եմ. Եթե նրանք շարունակեն այս միջմեթոդներով ազդել իմ և իմ շրջապատի վրա, նրանք միայն ոչինչի չեն հասնելու, նրանց ձախողում է սպասելու ինչպես մնացած բոլոր հարցերում։ Շնորհակալություն։